էլի։ Էլի։ Նրանք եղոլը, ստի եք սատ չիլեմ, ստի հնձել ասերոժը։ Այ դրկնին դիգն այս կոտ։ Ուй, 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 ուй։ Արի, դե, արի։ Գնանք մի քիչ դե նեղոլը ցկաղենք։ Արի։ Նհքաղը մի քիչ ընդի կհնդրենք։ Տղան ընկել է Եղինակը։ Սլավո սալանամ ուրեմն։ Ողջույն բոլորին։ Սիրելի հետևորդներ, այսօր եկել եմ Ջուլիետա տատիկի հետ վլոգ նկարելու։ Օգտակարը ինչի հետ է, ոնց են ասում։ Տատը թթվածու է քաղում, ինչ որ պատահի։ Տատ, էդ ինչ ես հանդիպել, իծկոտ։ Հա, այս պահին իծկոտ, հա։ Ու քանի տեսակի որ կհանդիպի, անպայման ցույց կտամ մոտիկից։ Մի հետևորդ ունեի Facebook-ով, այսպես իրանք բանջար են, շատերը բանջար են, չէ՞ ասում։ Թթվածվի տեսակ էր նկարել ուղարկել, ասեցի կճշտեմ, կասեմ էդ որն ա, ու այդպես էլ մոռացել եմ, ու նամակներիս մեջ գնացել ա կորել, որովհետև օրական շատ-շատ նամակներ ենք ստանում։ Հիմի ինչը որ կքաղի տատը, անպայման ձեզ մոտիկից ցույց կտամ, ու վաղուց համ էլ Ջուլիետա տատիկ ինչ եք տեսել, հետա այսօր կտենաք։ Դե գնացինք, ձեզ բարի դիտում, մեզ լավ օր, ասեմ որ դրախտ ա, դրախտ։ Ներկայումս մր հանդամասը, մր բաղերը իծկոտ ա, բլդրղանա տրտրուկ ենք ասում։ Դրանք են։ Բա գնազուխ։ Գնազուխը քիչ ա, բայց կա էլ ետ կենտ-կենտ։ Ետը ամենալավ թթվքերը դրանք են։ Ինչ։ Դալարդին։ Քաղել ենք մենք դրել, դրել։ Սայլանտիկ։ Արդեն պնդում այլ վախտեն հանցակեն եմ իծկոթի։ Հա, չորանում է։ Հələ ծաղիկը գցեց արդեն նա, էս տրտրուկն ա, այ ծաղկել ա շուտ։ Թե ուրիշ տրտրուկը կա, կա ոչ, գիտեմ, չեմ։ Մի տարի դպրոցը մը աշակերտնին իրար ինգել ուզեցին, թե հələ Հարությունյան Աշոտը ռուսագետ ա էլի, բան անենք, լրցնենք, տոնենք, իշի տրտրուկին ռուսերեն ինչ են ասում։ Մտածեց, մտածեց, ասաց, «Ռեխեք ջան, ես կարմ չեմ գիտան, կքենամ տուն ամեն տեղով կհետաքրքրվեմ, տնամ հլա ինչ են ասում»։ Հիմա էքսո գնացինք ռավոտը դպրոց, հա, հարցրին ռեխեք, ասացին, թե Գեր Հարությունյան գիտացիր ոչ, ասաց, ինչքան հարցրել եմ, ինչքան մտածել եմ, իշի տրտրուկ, ասյոլնի պստպստուկ։ Էտա։ Սկսած իրах գծծաղիլը։ Լավ, ոսա սհե մանա։ Շիդակ տղվարի, քենանք տրտրուկին, ցուպանին, բլդրղանին հասնանք ստի ներքևը։ թե որ նկարահանումս ու տնումն, հա, ասում են, երանի ձեզ, որ արխեին հանդը լիքը, բոլ, քաղմըք, ու թթու եք դնում, ուտում եք, փակում եք։ Դե որ գիտեք, տհը լիգնա, էշտի կկենի, կելի։ Փախչում են քինում ու նոր վրը Ռուսաստան, վրը ամեն, աշխարհի ամեն ծայրը մը հայ կա։ Քանենի չի կարել, մի քիչ կարանք վակի։ Այս գալին տղերստի։ Փունջ-փունջ ալեմ, փունջ-փունջ տա։ Եվ ախտ ինչքան հեռու քնինք։ Է, մն մտելաս ու քմակ ինքնանք պերցուցկյո մտեղ ասինք, ընդ եքանից կոտ քաղինք, ստի կար ոչ, կենտ կենդել էր։ Մի հիլցվել այ, մի ժամը մկարախ մի լավ շալակից կոտ քաղես։ Սե տրտրուկ։ Արի, ույ, խոչի մոտ եմ ընկնել։ Ստիքո մի տողոդը ետվորի, գնանք, գնանք իսկոթի տեղ, քի տրտրուկի տեղ, բլդրղանի տեղ։ Թոլ դեմլին։ Աստիր։ Էբոլա է։ Ամն հետ քաղին սաղնի տարած, մի եկող չքաղող չկասկի։ Աղջի դստուր։ Է, թամահս շատ ա, թամահս շատ ա, ուզում եմ շատ քաղեմ, ուզում եմ քաղեմ։ Ստի զորքեր դայ այս անդրը։ Դստուր։ Մի թաղմը 20 հատ է լլմա։ Է, դե ոնց են։ Բրախմը, թամաս շատ ա։ Ասկենա մտի, սա ես մի թաղն լրիվ ծաղկած ա։ Բեղջստիլը փոսը, ղլնգուտը փակել ա։ Եվ ախտը տկրավն հանինք ու կարմիր տակրն ինուս կլպինք։ Դաստուր, աղջի, աղջի, ջան։ Է, դե ասում ուրախ եմ։ Ջայ եկի։ Եմ բլդրղանին ասնը մի երկու հատ էլ դրանի քաղեմ։ Ասյոլնի պստպստուկն ասել։ Մեր տղաքն է սիրում են էս հանդի բաները։ Այ, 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 այ։ Հələ մի տպի ինչ ինքան է սկադի, կարալ չեմ քաղեմ դրանք։ Էս դու կոշտացել արդեն։ Հա, բլդրղանը։ Բլդրղանը։ Դե որ շուտ քաղենք, սհը չի լմ էլի, փափուկն ենք քաղեմ։ Միջուկի, միջուկի բան է։ Միջուկի ամլիկը։ Ամլիկ։ Մնաց հասնել սա, ինձ կոթնել ա միջուկը։ Չէ, ինձ կոթր, սա հմտիկ, սպաց արի։ Հա, բլոքոնի, սկա այդ մի շատ կար, լոտոս։ Պատտ հաստը։ Թու, մի քիչ ամլիկ տեղից էլ, հա։ Այսինքն ամլիկ վախտը ներքևից, համի վիրևից։ Օգնենք, որ չհոգնենք։ Չի, կոդի, սս բոլդենք անել էլի։ Ժողովուրդ, էս բլդրղանն ա, էս մեծ տերևներովը։ Ու քաղում ենք ինչը։ Միջիս ամլիկնի։ Այ, մեջտեղի կուճրը։ Արդեն մի մեծացել են։ Պետք է զոլ էս ամլիկնին քաղենք, որ ուտվի, կպնգույն տալեմ նրանք։ Սա Էն մեջտեղ, կողքերինն արդեն չոր, չի, կոշտը, ինչ կոշտը։ Ուզում ա, խաշեք։ Հա, ծամվում չի։ Չի կարա ծամել։ Այ ինա իշ չլի, բինդա։ Բինդա, հա, բինդը ջանին մատը։ Ու ես վեդրեն վրնամ։ Թախ կա, որ ըսկի դեռ անլիկն ունի ոչ։ Աղջիսից կուտ, հա։ Նույնը կհիլ արավ, որ քաղենք։ Իմիջիայլոց ինձ կոթնել կարանք, սհը կլպենք ու ուտենք։ Ուտենք, հա։ Բացի բլդրղանը համարյա սաղ էլի, չէ՞։ Հա։ Բլդրղանն էլ ետ մեջ տվածը ուտողնի կան էլի։ Բա գինազոխը։ Գինազոխն էլ փափուկ թևնել են օտ աուտում։ Ուղե շատ են ուտում ինչ։ Բա, շատ են ուտում։ Մի քիչ ուտում են, թե չէ, արդեն գլխին պտտում ա, խելագարվում են զոլ։ Անուշից հետ եկելի հանդի սարին։ Գնացինք, գինազոխ կա, քաղում ենք։ Քաղեցինք, տարանք տուն, կլպում ա ուտում, կլպում ա ուտում։ Ասացի, «Անուշ ջան, այ աղջի, շաշ դες ուտին մի քիչ կե»։ Ասաց, ես որ մինը կերա, ասաց, «Տատիկ, ես այս փնողը չեմ»։ Երևի սար երտա ջան, ին մատա։ Մծացակ գնացիք։ Ամատախցես։ Չէ, չէ, կորանք, ես եմ կորած։ Չէ, չէ։ Նրանք էլ ետ սոնաս լի։ Կորած են։ Սոնաս գալիս ալ ետ մին-մին։ Անուշ սալ, ինչ գնացել եմ հետ ա եկել։ Թերկու հետ ա ինչ։ Հա։ Ջանին մատա։ Էս տրտրուկն ամը քչեն, որ կարում են օգտագործել, դյուս ա տալի վրներեն։ Հա, դե առանց ձեռնոց վրնա քաղում են շատերի վրա տանա։ Վերք ա սարքում, մանավանդ էս Ուտելիս էլ, պերանին, իմ քիրկատին գնացել էր հանդի բլդրղանին քաղել։ Ահ, եկավ հանդը տեղից։ Սաղ ձեռներն ուռած։ Պրոշնին երվացի պսն հյար ատարավ։ Ուշ են լավանում։ Հա։ Ինքն էլ դե ջահիլին, ռեխեքին, գնացելին հանդի քաղել էր։ Քաղելին, կերելին։ Բլդրղանս հազիս է ես քաղում եմ, ուտում էլ ինձ մի տան էլ ա չի անում։ Նա եկավ դպրոց չի գնաց, մի քիչ վախտ։ Մինչև լավանա, կարոր ոչ, սաղ ձեռները յարա էր տարել։ Նրա ջուրը դիբավ, Բայց թթու դրածը ուտում են, վնաս չի տալի։ Համա բլդրղանը շատ լավ է։ Որ րըխը հիվանդ լինում, հազիվ պյանիմ հար, ասում են բլդրղանը ջուր։ Ապտեկից դրանի որ ունի նևախտը։ Բա էրիկ չի երեխանցը։ Չէ, ջուրը սարքած տեղ շինած էլի։ Կարկուտ պիտի լինի։ Էդ ինչ դուք։ Դիտք։ Դե քենա դյուս է դրա թրուը։ Մի հնարով։ Այ, այ, ես մեծ թուփ իսկոտնին եմ պացանում միջին լավերը լմազոր։ Անահիտ, նա ասում վոլա։ Ես մի թուփ նտանում ախճիլա 20-30 հատ կար միջին։ Որ բաց եմ անում էլ կարım չեմ թե բրախ։ Այսքան օրա ինչ ես սկսել անձրևը եկել չեմ։ Բրխլամա հանդա, ոնց ջրում ենք, ոնց սրի տրնենք տալի, ոնց մի զատ ամենաարդար համոս հանգեն էլի բնական բաներ։ Վայ, բրախ եմ։ Ասում, բրախ եմ, սղեմանամ չէ տնում լավերակ։ Է մրմռոցը շատ բան կայ։ Շե կծվուկա տարմծած էլ չի։ Ահ, տնամ։ Դել ենք ուտում, թայմի չուկնի։ Տարմծած էլ չի։ Տարբեր տեղեր տարբեր անվանումնի ունի, ինքը կծու կանաչի է, վայրի կանաչի է, ասում են կծվուկ։ Կծու լավ, հացու պանրով լավ ուտվում է։ Հա, մենք միշտ առանց տղի ենք բակերել։ Հանդը քնինք, կծվուկի թալա ասինք։ Հա, կծվուկ թալա, դուզ է, կա։ Նստենք, հաստ բաները քաղենք, լավ դե խուրդա չէր էլի, մեծած։ Քաղենք ու նստենք հացով։ Ոնց որ կոտի մը հացով ուտում ես, Հա։ այնը հա։ Հա, դե նրա տիպի կծու է։ Կծվություն ունի։ Կլպում ենք։ Տեսեք իրա այս ծերը, այս ձևը, չնայած էլի եմ հոլովակներում ցույց տվել, ասել եք, հա, գիտենք, մեր մոտ ուրիշ անվանում եք տվել։ Չեմ հիշում են ինչ անվանում էր, բայց շատ համով է։ Կծու մի հատ նիխարը։ Էսի։ Քանի անձրև չի, պոկվենք տուն։ Հա, բրախի վեդրեն, առաջ քինակ ալիս եմ։ Չէ, հիլարա։ Բա։ Կիս հետ կռած հաստի։ Վար եմ ունում կեմ, չէ։ Կլպում եմ ուղղակի, ուտեմ ու կեմ։ Այս խուրդավաթը որ գնալու որ Մի քիչ կոտեմի, մի քիչ թթվածվի, այդ այդպես խառը համ ունի կծվուկը։ Գնացինք։ Սիրելի հետևորդներ, այս մերոնց տան դիմացի այգին ա ու տան դիմացն էլ խոթարք ա։ Սա դեղին ծաղիկներ ա, այս ծաղիկներին ասում ենք յարի ծաղիկ։ Սա շատ օգտակար ա։ Տատիկն ասում ա բրոնխների շատ օգտակար ա, եռացնում են կամ թրումում են ու ջուրը խմում են։ Կա նաև մի հատ ուրիշ դեղին ծաղիկ, որին մենք ասում էինք յարի ծաղիկ, էսա ցույց տամ։ Չգիտեմ խի էինք ասում, ասում էին, որ տհ քաղես ծեռիդ կպչի, մատներդ վերք դիտեռնալ։ Թե որ յարին քսես, յարեն էլ էդ վերքն ա էլի, վերքին քսես լավանալու ա։ Հոտ չունի։ Էս մի քիչ ունի, էս տակի մասից էլ, պոչի մասից էլ կաթ ա դուրս գալի, էս պոչերը պոկում էինք ու մեր մանկության վզնոցն էին ա։ Ախ, մի տեսնգ։ Իրար մեջ էինք հագցնում շղթայի նման, դե մի կողմը բարակ ա լինում, մի կողմը հաստ։ Վզնոց ու թևնոց էինք սարքում։ Ահա։ Բուքսավատ եմ անում։ Մի լավ եղանակ էլ դուզ դենք կյալ ստի ծաղիկ քաղենք, հյուսենք, թակ շինենք, գլխներիս տնենք։ Ծաղիկնի հյուսենք, գլխներիս տնենք։ Հա, որ սել, հայ, նահանջուն ինչքան համով գլի։ Այ կանանչ են րած։ Էս ահա վեր ինձ ցույց տամ տնակ որտեղ են արածում, տատն ասում ա, դե միկրոֆոնը դոշից վերցրել եմ։ Իմ մի միկրոֆոնը փչացել է։ Ասում ա, տեսեք նրանց ձուն ինչքան համով կլինի։ Տեսեք կերազներն ինչ ա ու դրա համար էլ տնական ձվի Այնքան տեղին ա դղնուցքն։ Հա։ Դեղնուցը շատ դեղին, դե կլեպն էլ չասեմ դեղին, լավը համով, բայ դու սպիտակ են, թափանցիկ ձվերը մեկ են։ Ոնց որ հեքիաթ լի աղջիկ ադրես։ Ահա, որ Ստի ոնց որ հեքիաթի կադր լի, որ ցակը թիթրի կարավավին, ասի լսու։ Լավ։ Սիրուն, հավիկները։ Ծաղկանոց։ Հա։ Հրաշք չի ինչ ա, տատիկ։ Հրաշք չի ինչ ա։ Հրաշք ա էլի։ Հրաշք ա էլի։ Հրաշք։ Հրաշք էլ ա, դրախտ էլ ա։ Վկալանք։ Սա մտք է սամսաղի հանդրը տեղին։ Տավարը որ դուսակ ալե, է տեղին ծաղիկն են րածում, խնոք ալեմ կաթը։ Հա։ Յուղալի ալեն։ Դերն։ Դրա համար էլ կաթը, ռեժանը համով ա էլի, կարագը։ Գնանք տուն արդեն, սա քաղեցինք, բայց ավել տերևների այդ մասը տատը առանձնացրեց, որովհետև ժամանակը այդքան թույլ չէր տալիս, անձրև էսա կսկսվի, այնտեղ նստած ավելի կմաքրագրվի ու արդեն պատրաստ է։ Ինչ ենք անում, խաշում ենք, եռման ջուրն ենք քաշում հանում ու աղաջուր սարքում, թթու դնում, հաջորդ օրն արդեն իսկ ուտելու պատրաստ թթված թթու։ Այ, այնքան ցեխավոտ էր, այդ առաջ չի գնում։ Բուքսավատ ենք անում։ Է։ Հա։ Ուրա, վերդիս, հա, կեչենի։ Սա բրախած, բրխլամա։ Կարող ա ձերն են հլեի։ Հայ դուր պես։ Պայ։ Կոչանի, մծացել են ողջի։ Հա, եկան, պահ, պրծի հա։ Շեշ են զոլ։ Հվանոց մտան։ Դռդ բռդ։ Դու ես քինեմ։ Հա։ Բաս։ Սիրելի հետևորդներ, ջուբիսը տանիլդի հետս մրտուն։ Սիրելի հետևորդներ, հանդը քաղելը ավարտեցինք, այսքանը տեսեք ոնց են մաքրում, հնդրիլ ենք մենք ասում, տատիկն արդեն մաքրել ա, մնացածն էլ մաքրի։ Թթուներ կան, կա այսպիսի, որ ծերի կանաչ մասն էլ ա թողում, ինչինն են շատ վաղ գնաց։ Հա, շատ ա, ինքը որ շատ ա ամլիկ լինում, այդ մասը արդեն փափկում ա, լպրտում ա։ Հիմի էդ ա, ինչ ենք անում, ասեցի արդեն, մաքրում ենք, այդ ավելորդ մասերը հեռացնում, հնարավոր ա քաղելիս չնկատենք, պինդ մասերը հետը քաղենք, արդեն ստեղ մաքրելիս երևում ա, որն ա պինդ, որը չէ, քանի որ չես վռազում, նստած ես, չես հոգնում, ու եռման ջրի մեջ խաշում ենք, անպայման ա, որ ջուրը եռալիս լցնեք մեջը, որովհետև եթե մի քիչ սառը վիճակում եք լցնում, մինչև ինքը խաշվում ա, արդեն դեղնում ա ու թթվածուն, հա, և պնդանում ա, և սիրուն չի լինում, բայց որ եռման ջրի մեջ եք լցնում ու հանում, ժամանակին ինքը շատ կանաչ էլ սիրուն թթու ա դառնում, մնում։ Հա, առանձին ես, դե հա, դե տարբեր ա, չէ՞ խաշվում դրանք։ Դրա համար առանձին ես հնդրում։ Հա, դե այդքանը հետ չեմ գցեմ, էլ կքաղեմ երևի։ Հա։ Ահա, ինձ կոտոր, թայ։ Խնդրեմ։ Մղակը հանդը, Հա։ Հավը մղակը մրածմն։ Հանդը մղակը, ոնց ասում ա տատը։ Ըս տարի փակել եք, ամեն տարի փակում եք։ Իցկոտ, միցկոտ փակել չի լի։ Կարող ենք նաև պահածո պատրաստել, սիրելի հետևորդներ, մաման անցած տարի տատը քաղել էր, մաման փակել էր, և գինազոխ ին տնաս ոնց են ասում, հա, իսկական, դժար գինազոխ լի, բայց դե թթվածվի տեսակ ա, բայց այսօր դրանից չենք քաղել, հիմնականում ամենահամովներից ա, Շուշանից հետո իմ համար գինազոխն ա, հետո նոր էս իցկոտ միցկոտը։ Կարող եք նաև պահածել, կարող եք նաև պատրաստել պահածո ու ձմռանը բացել, հյուրասիրել ձեր հեռվից եկած մարդկանց, ովքեր որ, հա, կարոտով ու սիրով են ուզում համտեսել դրանք, որովհետև ամեն սեզոնին կա իրա ուտելիքները, իրա թթվածուն, մենք սա այս սեզոնին կարելի է ասել այնքան ուտում ենք, որ ձմռանը էլ այդպես կարիք չի լինում, բայց դե մշտական կլոր տարին, որ թթուն ուտվում ա, դա կաղամբի թթուն ա, որը որ կապ չունի ամառա, ձմեռա, թե գարունա, աշունա, իսկ սրանք հիմնականում ամառվա, էլի գարունից սկսում ա տատ, գարունից սկսում ա ամառը, այդպես ամառվա թթու ա իսկական։ Ձմեռն էլ է դա։ Եվ ախտը մեզ բոչկենին լցնենք, մի հետա քիչ-քիչ վեդրով դնում են։ Հա։ Օգտագործը։ Բոլորդ էլ կհիշեք, մեծ փայտե տակառներով թթու էին դնում, մի կամ երկու օր հայտարարում էին ձմեռվա թթու դնելու օրը։ Բա խի էին դնում, խի քելա մը փչաներ։ Մի հետ ես պրծնին էլի։ Հա։ Մի աման թթվաջուր, մտսինգ է։ Հետո նղամաննի չի կարև ախտնել, ի որ տհանն։ Ենա բոչկեն լցնին, արանքը մը պամիդոր, էդ պամիդորնի կա կանաչավուն, դղդած։ Նրան էլ ատկցին, արանքը գցին։ Բայց ասա վեր գարնանն էլ կեսը դենացին էլի։ Հա, դենայած, հենց կար ուտին, հենց որ կար դենացին։ Հա։ Մի խոսքով, ով ինչ աշխատում ա, թող ուրախության, հա, այդ օգտագործի։ Ուրախության օգտագործի, կակազեցի տատիկն օգնեց, բառը չէի գտնում։ Կարծում եմ ձեզ դուր եկավ հոլովակը, հնարավորինս ներկայացրեցինք թթվածվի մեր այգու տեսականիները։ Մեզ բարի ախորժակ, ձեզ էլ համբերություն։ Երբ ամենակ իմացեք կա։ Քաղեցեք, կերեք, թե թթու դրածից և թե թարմը այգուց քաղածից։ Կերած ասա, նրանք թռնրի ծուխքիցի մայսը։ Հա։ Ինչ անան դեմի։ Ոչ մի բան էլ չենք կարող անել։ Ինչ ասենք, ովքեր նոր են միացել ալիքիս, բաժանորդագրվեք, լայքեք, գրեք մեկնաբանություններ, որպեսզի բաց չթողնեք հետագա ոչ մի նոր հոլովակ։ Սա վրա համեցեք, այ իսկ քո թլիքն ա, եկեք քաղեցեք, մեշուկներով տարեք։ Իսկապես լիքներ, մենք վռազեցինք, քանի որ արդեն անձրև ա դրսում, քանի որ եղանակը վատն էր, արագ-արագ այդպես իրար գլխի տալով քաղեցինք եկանք, բայց զորով հասցրինք գանք, որովհետև արդեն անձրև ա։ Համարյա մութն էլ ընկնում ա, այս տարի եղանակը մեր բոլորի դեմ ա, գյուղացու դեմ ա այս տարի, որովհետև հիմնականում եղանակի վատը լինելը խանգարում ա գյուղացիներին, դրսի այգու անասունների աշխատանքները կատարելիս։ Լոբին էլ ա դուսկալի չոթուր մոթուր ալեմ յարոտ ցավ տված խոնավությունից փչանում ա։ Իսկ ոչ ցանալ էլ չենք մենք։ Ամեն ինչ լավ կլինի։ Սիրում ենք բոլորիդ, մնացեք բարով։